Փաշինյանն ասում է, աղքատությունը մարդկանց գլխի մեջ է։ Դա այդպես է, դուք այդպես եք մտածում։ Չէ, աղքատությունը հնարավորությունից կու գայ։ Մի քիչ զգուշությունից պիտի խելացի լինես, ճիշտ շարժվես, որ աղքատ չմնաս։ Հետո մարդը հոգով պիտի աղքատ չլինի։ Եթե հոգով աղքատ չեղար, կդիմանաս ամեն ինչին։ Դու կդասավորես կյանքը տնպես, ինչքան որ կա, փառք տալով Աստծուն։ Իրա գլխի մեջն է, մեր գլխի մեջը չէ։ Ես շատ լավ սորվել եմ, լավ է, գրագետ եմ, ինքն է անգրագետ։ Ոչ, աղջիկ ջան, եղավ։ Չէ, ոնց կարող է այդպես լինել, ոնց կարող է մեր գլխի մեջ աղքատություն լինել։ Աղքատությունը այսինքն կա, ճիշտ է, մենք գոյատևում ենք, բայց չի կարող լինել այսպիսի բան։ Ինչի համար Երևանում աշխատավարձը 300-400 հազար է, իսկ մեր խեղճ Գյումրում 80 հազար կամ ավելի ցածր։ Իհարկե համաձայն չեմ, որովհետև ինքը աղքատ չէ, որովհետև ինքը ապրում է լավ պայմաններում, ու չխսած պալատների մեջ, մեզ մեր կարգավիճակով չի ապրի։ Որ ինքը մտածե, թե ինքը ինչ է, առավոտ էլի խոսքի շենքը իրա վրա կպելի, իրա երեխու վրա կպելի, թե չի պելի։ Ինքը դիք չի մտածե։ Որովհետև իրա ապրուստը կա, իրա տեղը տաք, ինչ է խսած, փորը կուշտ։ Ղեկավար մարդ է։ Ինքն էլ չի, խոսքի ինքն էլ չի թե ինչ կխոսա երևի։ Ես նման բան մտածելու կարիք չունեմ, իսկ որպեսզի պատասխանեմ Փաշինյանին, Փաշինյանի աղքատությունը սկսվել է իր ստամոքսից և հասել գլուխը և գլխից վերադարձել ստամոքսը, երբեք չի կշտանում, քանի որ նա ընդհանրապես հավերժական աղքատ է, ուսովյալ։